այն ժամանակ 4-ն էին, իրանց տրամադրվածությունը, ասենց, ես իմ խոսքի մեջ էլ մի անգամ ասել եմ, որ ժողովուրդ բոլորս էլ հայ ենք, իրականում շատ եմ մտածել, ինչ կա սենց տրամադրվածություն։ Եվ ես հասկացել եմ անկեղծ, որ այս մարդիկ էլ են իրանց մեջ հավատացած եղել, որ մենք ահաբեկիչ ենք, որովհետև քննչական խումբը արագ գործողություններ արել է, մեղադրանքը բոլորից նույնը գրել են, որովհետև ժամանակ չկար հատատ գրեին, որ այսքան մեր ընկերները կռիվ են տալիս, ժողովուրդ ժամանակ չի եղել, որ գրեն, որովհետև գրելու բան էլ չկա։ Մեղադրանքը ստորագրել են, անկեղծ իմ կարծիքն է, երևի չեն էլ հասցրել այս ծավալին ծանոթանալ։ Հիմա մեր հարգարժան մեղադրողները, որ ծավալին արդեն ծանոթացել են, անկեղծ այսօրվա իրանց ներկայացածից զգում ես դեմքից էլ, արտահայտությունից, որ իրանք էլ են զգում, որ ոչինչ չկա։ Իրականում ոչինչ չկա, որտեղ այդ տպավորությունը այս մեր հասարակության մոտ էլ ա եղել, բոլորը մտածել են, հենը մեր արդարներից մեկը, մեր հրամանատարը ինքն էլ էր ասում, որ ես մտածում մենք էլ ենք տերորիստ, այս էս տպավորությունը են ստեղծել։ Ես ուզում եմ ասեմ, այս ամեն ինչը տպավորություն է, այն ինչ որ եղել է, որ այն առաջի օրը ասել եմ, սա փուչիկ է եւ պայթել է, եւ այս փուչիկը պայթել է, եւ դա ես արդեն զգում եմ մեր հանրային մեղադրողների։ Շնորհակալություն։